Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, եթերում Muay Thai հաղորդաշարն է եւ ձեզ հետ է Հայաստանի պրոֆեսիոնալ Muay Thai ֆեդերացիայի նախագահ Արամ Աբրահամյանը։ Այս հաղորդման ընթացքում ձեզ ենք ներկայացնելու շատ հետաքրքիր մենամարտեր, ահա տեսնում եք ձեր էկրաններին երկու պատանի մարզիկների մենամարտը՝ Սամվել Սերոփյանը, ով ներկայացնում է Հայաստանի Դոքենդո ֆեդերացիան, եւ Ալեքսանդր Աբրամյանը, ով ներկայացնում է Հայաստանի պրոֆեսիոնալ Muay Thai ֆեդերացիան եւ Արարատ Fight Club-ը։ Ռինգ է հրավիրվում Ալեքսանդր Աբրամյանը, տեսնում եք նա այցելում է ռինգ եւ հիշեցնեմ, նրա հակառակորդն է Սամվել Սերոփյանը, իսկ այս մենամարտերը եւ այս մրցաշարը կազմակերպվեց նորաստեղծ Tornado Fight Promotion-ի կողմից, մրցաշարն է եւ այսպես Ալեքսանդր Աբրամյան ընդդեմ Սամվել Սերոփյանի, տեսնում ենք երկու մարզիկներն են արդեն ռինգում են, մեր պատանի մարզիկներն են, բայց արդեն առաջին քայլերն են անում պրոֆեսիոնալ սպորտում։ Հիշեցնեմ, որ Ալեքսանդր Աբրամյանը 13 տարեկան է։ Եվ տեսնում եք, որքան ճիշտ են աշխատում մարզիկները, չնայած իրենց պատանի տարիքին բավականին խելացի մենամարտ են վարում։ Հա, Ալեքսանդր Աբրամյանը փորձում է առաջին համարով աշխատել, գրավել է ռինգի կետրոնը եւ low kick հարվածներով միավորներ է վաստակում, իսկ Սամվել Սերոփյանը ավելի կարծես թե փորձում է հակագրողների եւ հակահարվածների շնորհիվ միավորներ վաստակել եւ հակագրողի շնորհիվ հաջողության հասնել, եւ կրկին տեսնում ենք աջ ոտքի հարվածը հասնում է նպատակին, այստեղ ծնկի հարված եւ շատ գեղեցիկ կարողանում է Ալեքսանդր Աբրամյանը դուրս գալ անկյունից։ Մենամարտը շարունակվում է, հարգելի հեռուստադիտողներ, Սամվել Սերոփյանը փորձեց գրոհ կազմակերպել, սակայն Ալեքսանդր Աբրամյանը շատ գեղեցիկ երկով կարողացավ դուրս գալ այդ իրավիճակից եւ մենամարտը շարունակվում է։ Հիշեցնեմ, սա առաջին ռաունդն է, մենամարտի ռեգլամենտն է 3 ռաունդ, յուրաքանչյուրը 2-ական հրոպե տևողությամբ, եւ եթե արձանագրվի ոչ ոքի արդյունք, ապա մրցաբարների որոշմամբ պետք է ավելացվի լրացուցիչ էքստրա ռաունդ։ Հա, կրկին տեսնում ենք, որքան գեղեցիկ եւ խելացի մենամարտ են անցկացնում մեր պատանի մարզիկները, այստեղ գեղեցիկ հնարք Սամվել Սերոփյանի կողմից, եւ առաջին ռաունդը ավարտված է, հարգելիներս, բավականին հետաքրքիր մենամարտ էր, բավականին հետաքրքիր առաջին ռաունդ դիտեցինք։ Այո, այսպիսի երիտասարդ սպորտսմեններ մենք ունենք եւ սա մեր սպորտի ապագան է, հարգելիներս, Հայաստանի Հանրապետությունում շատ կան լավ մարզիկներ, երիտասարդ մարզիկներ, որոնք ապագայում կփայլեն միջազգային ռինգերում։ Հայտարարված է երկրորդ ռաունդը, տեսնում ենք ռինգի ռեֆերին է Սպարտակ Ծատուրյանը, ով փայլում կատարում է իր աշխատանքը, եւ ահա Ալեքսանդր Աբրամյանը անցկացնում է գեղեցիկ կոմբինացիոն աշխատանք, ձախ ոտքի հարված, եւ կրկին տեսնում ենք low kick հարված, եւ շատ արագ դուրս է գալիս Ալեքսանդր Աբրամյանը։ Կրկին Սամվել Սերոփյանը փորձում է անցկացնել գրոհ, մենամարտը շարունակվում է, հարգելիներս, ահա կարծես թե Ալեքսանդր Աբրամյանը փորձում է կրկին գեղեցիկ շրջադարձ հարված անցկացնել եւ հայտնում է ռինգի հատակին։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, թույլատրվող հարվածները այս մենամարտերը անցկացում են կամ 1 մրցաշարի օրենքով, այսինքն թույլատրվում է հարվածել ձեռքերով եւ ոտքերով, թույլատրվում է լինչ բռնվածքում 1-ական ծնկի հարված անցկացնել, թույլատրվում է ծնկի հարվածներ անցկացնել առանց կլինչ բռնվածքի, ինչպես նաեւ թույլատրվում է շրջադարձ հարվածներ անցկացնել, արգելված է հարվածել հակառակորդին, եթե նա գտնում է ծնկած վիճակում կամ որևիցե երրորդ կետով դիպում է ռինգի հատակին, ինչպես նաև չի թույլատրվում հարվածել ծոծրակին, ողնաշարին, աճուկային շրջանին։ Մենամարտը շարունակվում է կիք հարված կրկին միավոր, յուրաքանչյուր հարված, որը հասնում է նպատակին, բերում է 1-ական միավոր մարզիկներին։ Մենամարտը շարունակվում է կրկին, Ալեքսանդր Աբրամյանը փորձում է առաջին համարով աշխատել, իսկ Սամվել Սերոփյանը հակված է հակահարվածների եւ հակագրողների կազմակերպման վրա, մենամարտը շարունակվում է, շատ գրագետ Ալեքսանդր Աբրամյանը կարողանում է դուրս գալ ծանր իրավիճակներից եւ ավարտվեց նաեւ երկրորդ ռաունդը։ Հա, մեկնարկում է երրորդ
վճռորոշ ռաունդը հարգելիներս, իմ կարծիքով Ալեքսանդր Աբրամյանը մի փոքր միավորներով անցել է առաջ կրկին ոտքի հարված, բռնված և տեսնում ենք գրագետ ծնկների աշխատանք, փոխադարձ հարվածներ, Սամվել Սերոփյանը արդեն գրավել է ռինգի կենտրոնը և փորձում է կորցրած միավորները հետ բերել, ողջում եմ այս երկու մարզիկներին շատ գեղեցիկ մենամարտեր անցկացնում հարգելի հեռուստադիտողներ, կրկին մենամարտը շարունակում է ձախ ոտքի հարված և այստեղ կոմբինացիոն աշխատանք Ալեքսանդրի կողմից, ձախ ոտքի հարվածը Սամվել Սերոփյանի հասնում է նպատակին և բերում է միավոր լոկի հարված և ծնկների փոխադարձ հարվածներ։ Կրկին Ալեքսանդր Աբրամյանը նետվում է առաջ, փոխադարձ հարվածներ երկու մարզիկների կողմից, փորձեց թռիչքով ծնկի հարված անցկացնել Ալեքսանդր Աբրամյանը, լոկի հարված և շատ արագ կարողանում է ձեռքերի հարվածներով միավորները հետ բերել Սամվել Սերոփյանը, գրեթե հավասար մենամարտ է հարգելի հեռուստադիտողներ, առանձին դրվակներում Ալեքսանդր Աբրամյանը կարողանում է միավորներ վաստակել և տեսնում ենք երկու մարզիկներն բավականին հոգնել են, արդեն սա երրորդ մենամարտն է և մենամարտի տեմպը եղել է բավականին ծանրաբեռնված, ձախ ձեռքի հարված հասնում է նպատակին Ալեքսանդրի կողմից և վերջ հարգելիներս, գեղեցիկ մենամարտ, դիտարժան մենամարտ մեր պատանի մարզիկների մասնակցությամբ, մենամարտը ավարտված է և տեսնենք ինչ որոշում կկայացնեն կողային մրցավարը և գլխավոր մրցավարը և այսպես պատանի մարզիկների առաջին քայլեր են ռինգում, հիշեցնեմ, Ալեքսանդր Աբրամյան և Սամվել Սերոփյան և այս մենամարտում հաղթող է ճանաչվում Ալեքսանդր Աբրամյանը, ինչի կապակցությամբ շնորհավորում են իրեն և տեսնում ենք պարգևատրվում է Սահակ Պետրոսյանի կողմից հարգելիներս, ես կրկին ուզում եմ շնորհավորել այս երկու մարզիկներին գեղեցիկ և խելացի մենամարտ անցկացնելու հետ կապված, իսկ մենք անցնենք առաջ և դիտենք հաջորդ ոչ պակաս դիտարժան մենամարտը։ Մի քանի տարում մեր ձոտում վրա վերա տարիների նույնսին, որոնց պետ հեկ։